Ողջույն, դուք միացել եք ծնողական on-line դպրոցին։ Մեր տեսանյութերը ուղղված են հատկապես լսողական խնդիրներ ունեցող երեխաների ծնողներին, ընտանիքներին, մանկավարժներին։ Մեր նախագիծը հնարավոր է դարձել իրականացնել Եվրոպական միության աջակցությամբ Հայկական բարեգործական ընդհանուր միության եւ Եվրասիա համագործակցության հիմնադրամի համատեղ քաղաքացիական հասարակություն կամուրջ դրամաշնորային ծրագրով։ Այսօր խոսելու ենք լսողական սարքերի մասին։ Ինչ են դրանք, ինչ հնարավորություններ ունեն, ինչպես են ընտրվում, որոնք են խնամքի միջոցները։ Սկսենք պատմությունից։ Համացանցում տեղադրված այս լուսանկարը տեսել են շատ-շատերը։ Տղան, որի ծնե չեր լսում, 5 տարեկանում առաջին անգամ լսում է ձայներ լսողական սարքով։ Այս նկարն առաջին անգամ տպվել է 1974 թվականին ամերիկյան ամսագրերից մեկում։ Տպագրության հենց առաջին օրվանից այն դառնալու էր աշխարհում ամենահայտնիներից մեկը՝ իր զգացմունքայնության և պահի ամենաճիշտ ընտրության շնորհիվ։ Ամերիկացի երեխան այստեղ գրպանի լսողական սարքով է։ Այսպիսի մեծ սարքեր, որոնք գրում էին գրպանի մեջ, դա համեմատաբար փոքր գրպանի սարք, ավելի մեծեր կային գրպանում կամ գոտու վրա, եւ ներդիներով առանձին միանում էր։ Դա 90-ական թվականներին դեռևս շատ լուրջ կիրառություն ունեցող սարքեր էին, եւ միակ միջոցը, որոնցով կարող էր լսել 4 աստիճան եւ խլուսուն ունեցող երեխան։ Լսողական առաջին սարքերն իհարկե գրպանային չեն եղել։ Դրանք հիշատակվում են դեռևս մեր թվարկությունից առաջ երկրորդ դարից։ Հին Հունաստանի բժշկապետ Կլաուդիո Գալենի նկարագրությամբ արծաթե եղջյուրանման այդ միջոցներին ժամանակի ընթացքում փոխարինելու են եկել էբոնիտից և կաուչուկից հարմարությունները, ապա ծայրին բարձրախոս ունեցող երկար ռետինե խողովակներ, որոնցով հնարավոր էր զգալ վիբրացիան։ Ժամանակակից լսողական սարքերի գյուտը հեղինակել են Թոմաս Էդիսոնն ու Ալեքսանդր Բելը, որը 1876 թվականին ստեղծել է աշխարհի առաջին հեռախոսը։ Բելիկինը մանկության տարիներին կորցրել էր լսողությունը և գյուտարարն անում էր ամեն ինչ նրան օգնելու համար։ Նրա ստեղծած լսողական սարքն աշխատում էր մարտկոցի և ածխե միկրոֆոնի միջոցով։ Իսկ Էդիսոնի ստեղծած առաջին ածխե հաղորդիչով հնարավոր է եղել ձայնային ալիքը վերափոխել էլեկտրականի, ապա նորից ձայնայինի։ Այս կոնցեպտով 19-րդ դարի վերջում ստեղծված առաջին էլեկտրական լսողական սարքը բավական մեծ և թանկ միջոց էր համարվում։ Այն պետք է տեղադրվեր սեղանին և արժեր $400։ Համեմատության համար ասենք, որ նույն տարիներին Ford ավտոմեքենայի վերջին մոդելը վաճառվում էր մոտ $500։ 1920-ականներին լսողական սարքերի արտադրության մեջ մտավ ռադիո լամպը։ Ճիշտ է, այն ավելի էր բարձրացնում ձայնը, բայց անհարմար էր, որովհետև մեծ էր, ծանր։ Հեղափոխական եղավ 1952 թվականը, երբ լսողական սարքեր սկսեցին արտադրվել երկբևեր տրանզիստորների հիման վրա, և դրանք էլ ճանապարհ բացեցին գրպանային սարքերի համար, որոնց հետագայում փոխարինեցին հետականջային լսողական սարքերը։ Ժամանակակից լսողական սարքերը ըստ տեղադրման բաժանվում են երկու խմբի՝ ներականջային և հետականջային։ Ներականջայինները իհարկե ավելի շահեկան են կոսմետիկ առումով։ Դրանք չեն երևում արտաքինից, շատ հարմար են հատկապես նրանց համար, ովքեր կրում են նաև ակնոց, սակայն ունեն կիրառելիության մի շարք սահմանափակումներ։ Առաջին հերթին մեծ ուժեղացում չեն տալիս, ուժգնացում չեն տալիս, և թեթև տարալուսների համար են միայն կիրառելի։ Խորը ծանրալուսների դեպքում դրանք չեն բավականացնում իրենց ուշքության։ Հաջորդ խնդիրը դա ֆունկցիաների ներդրումն է, ինչքան փոքրիկ է լսողական սարքը, այնքան քիչ ֆունկցիա կարելի է այնտեղ ներդնել, այդ թվում նաև օրինակ ձայնի կառավարման կոճակ, ծրագիրը փոխելու կոճակ և այլն։ Այստեղ կա ևս մի խնդիր, դա
այն է, որ խնամքը ավելի շատ է փոքր սարքի, պետք է ֆիլտրները փոխել, պետք է մարդկոցները ավելի հաճախակի փոխել, եւ քանի որ գտնվում է ականջի ներսում, սարքը ամբողջ իր մեխանիզմով էստեղ ավելի ագրեսիվ միջավայր է եւ ավելի շուտ են սարքից դուրս գալիս։ Եվ ուզում եմ, որ սա լսեն բոլոր երեխաների ծնողները, այս սարքերը կիրառելի չեն մանկական պրակտիկայում։ Երեխաների համար ներականջային սարքեր տեղադրել հնարավոր չէ։ Հետականջային սարքերն ավելի տարածված են։ Ընդհանուր առմամբ լսողական սարք կրող մարդկանց 70%-ը օգտվում է հենց այս տիպի սարքերից։ Դրանք տեսքով հարմարեցված են արտաքին ականջախեցուն, որպիսի լավ նստեն։ Տարբեր են գույներով։ Սովորաբար մարդիկ նախընտրում են մազերի գույնին մոտ երանգները, բայց երեխաների համար կան նաև շատ վառ տարբերակներ, որոնք ոչ միայն ուրախ են, գեղեցիկ, այլև ուշադրություն են գրավում, այդպիսով դարձնելով սարքերն ավելի պաշտպանված։ Եթե 2000-ականներից հետո, մինչև 2010 թվականները, ներականջային սարքերը սկսեցին լայն տարածում գտնել եւ սկսեցին զբաղեցնել հետականջային տեղը, այսօր նորից հետականջային արդեն փոքրիկ լսողական սարքերը նորից շատ արագ հետ եկան իրենց առաջին տեղում, որտեղ ստեղծվեցին բավականին նուրբ սարքեր, որոնք բավականին նուրբ խողովակով միանում են ականջին։ Այստեղ եւս ամեն ինչ կախված է արդյոք լսողության իջեցման աստիճանից։ Երբեմն իհարկե ինչքան փոքրիկ է սարքը, այնքան այն գեղեցիկ է, այնքան այն կոսմետիկ է, քիչ երևացող է եւ այլն, բայց սա միշտ չէ, որ կիրառական է։ Նորից պետք է մեր համար սկզբունքայինը լսողական սարքի ընտրության ժամանակ դա կարիքի հաղթահարումն է, կարիքի լուծումն է եւ շեշտադրումը իհարկե դրվում է ոչ թե չափին եւ ծվին, այլ հզորությանը։ Ըստ ձայնի մշակման սարքերը լինում են անալոգային, ծրագրավորվող եւ թվային։ Անալոգայինները պարզապես ուժգնացնում, բարձրացնում են ձայնը։ Ծրագրավորվողները նույնը կատարում են համակարգչային ծրագրերի կարգավորմամբ, իսկ թվային սարքերը ձայնային ազդակը թվային վերամշակման են ենթարկում, ինչը թույլ է տալիս տարբերակել դրանք՝ խոսակցական, գործիքային ձայներ եւ այլն։ Լսողական սարք տրամադրելիս մասնագետները մանրամասն ներկայացնում են դրանց կառուցվածքը, միացնելու, անջատելու ձևերը, աջ և ձախ սարքերի տարբերանշանները, մի խոսքով ամեն ինչ, ինչ պիտի իմանան կրող երեխան և նրա ծնողները։ Թվային լսողական սարքերին մենք դեռ կանդրադառնանք, թե ինչու են դրանք այդքան կարևոր հատկապես մանկական տարիքում կամ լսողության ծանր կորուստների դեպքում։ Իսկ մեր այս թողարկման վերջին հատվածում խոսենք լսողական սարքերի սպասարկման, դրանց խնամքի, նորմալ աշխատանքի համար անհրաժեշտ պայմանների մասին։ Լսողական սարքն աշխատում է այսպես մարդկոցով։ Իրավրա միշտ լինում է սոսնձված թղթիկ։ Սա հենց որ մենք հանեցինք այս թղթիկը, նրանից հետո սա բատարիկա մարդկոցը սկսում է ակտիվանալ։ Մի քիչ թողնում ենք, որ ինքը օդի հետ շփվի, հետո դնում ենք ապարատի մեջ, տես, պլուսը հարթ մասը դեպի վեր է դիսից։ Եվ երբ փակում ենք, սարքը միանում է։ Բայց սա կականջի միանալու այսպես, հիշում ես, որ այն օրը վարպետը սարքեց։ Կոչվում է ներդիր սրամը, հիմա ես կդնեմ քո ականջի մեջ։ Գերհզոր սարքերի ամենավերջին մոդելներն ունեն նանոթաղանդ, բայց անգամ դա լիարժեք չի պաշտպանում սարքը խոնավությունից եւ ջրից, որոնք սարքի առաջին թշնամիներն են։ Հիմա փոքրիկ բաց անեմ, կեցես, նույնիսկ փակիր եւ դիր ականջիդ։ Ուզում ես հալին պահեմ, որ հեշտանես։ Հալին չնայելով կարող ես կախել ականջիդ երկու ձեռքով, ապրես, եթե կուսես կասես կոխնի։ Գիտես։ Վերջ։ Դու արդեն ամեն ինչ գիտես քո սարքի մասին։ Մնում է մեկ էլ սովորել, ոնց պիտի իրան խնամել։ Ուրեմն այսինքն պետք է իմանաս, ինչ կարելի է, ինչ չի կարելի անել սարքի հետ։ Ուրեմն սարքը չի սիրում, այն ինչ չի սիրում՝ բջջային հեռախոսը։ Չունգնի, չկոտրվի նա, չհարվածվի եւ չթրջվի։ Եկեք շատ տաք տեղում չլինի։ Այսինքն արևի
ճարակերտին տեղ պատուհանի կոքին կամ վառարանին շատ մոտ, որըս վտանգավոր է, համար մեկ թշնամին դա խոնավությունն է, թրջվելն է, չես մորանում լողանանու ցանել, ջրուցի խաղանու ցանել, եթե դրսում ես անձրևա գալիս, ուրեմն պիտի պաշտպանես, կամ գլխարկն ես, կամ պատիշում, կամ անձրևանոց, կամ եթե չունես ոչինչ, ուղակի հանում ես լսողական սարքը և դնում ես տուփի մեջ, ես դու ունես տուփ, և ամեն անգամ շատ կարևոր է հանելուց հետո պահել տուփի մեջ սարքերը, լավ։ Այս ամենը բուն սարքի մասին, իսկ ներդիրները, չէ որ եթե չլինեն ներդիրները, սարքը պարզապես չի կարող օգտագործվել, ներդիրները պատրաստում է հատուկ մասնագետը հատուկ նյութերով։ Պատրաստվում է անհատական ներդիր, այսինքն չափին է վերցվում, պատրաստվում է ըստ մարդու ականջի չափի, նյութերը, որով պատրաստում ենք, դա մեծ մասամբ ակրիլն է, որ ամենաշատն է կիրառվում ես գործի մեջ, մեկ էլ փոքրահասակ երեխաների համար պատրաստում ենք սիլիկոնից, որոնք իրենք ճկուն մատերիալ է, և ծանր լսողության դեպքում, այսինքն երբ որ բավականին բարդ է ծանրալսությունը, այդ դեպքում էլ ենք անում սիլիկոնից, որը որ ապահովում է ավելի շատ հերմետիկություն։ Ներդիրները սովորաբար փոխում են տարին 1-2 անգամ, բայց հնարավոր է դրանք շարունակեն ծառայել ավելի երկար և ավելի ուշ փոխվեն։ Ներդիր ունենալու համար մասնագետին մեկանգամյա այցելությունը չի բավարարի, որովհետև նա նախ չափերն է վերցնելու, ստանալով ականջախեցու և լսողական անցքի ծեփվածքը, հետո նոր պատրաստելու է ներդիրը։ Ի դեպ, ներդիրի չափերը վերցնելն անցավ անվնաս գործողություն է, թմկաթաղանթը դրանից չի վնասվում, պետք չէ վախենալ և վախեցնել երեխային։ Փոքր երեխաների համար, երբ որ իրանք գլխով միտեղ դիպչեն կամ չգիտեմ, ամեն դեպքում որպեսի փափուկ լինի, վնաս չտա, չնայած շատ քիչ դեպքեր ունենք, երբ որ ակրիլով չգիտեմ ինչ-որ վնասվածքներ ա եղել։ Ակրիլի առավելությունը զուտ հիգիենայի պահով ա, ինչ պահով, այսինքն իրան ավելի խնամքը ավելի հեշտ ա, խնամելը նրանց բավականա ամեն հանելուց մեկ անգամ ձեռնոցիկով մաքրել, կարելի ա մեկ-մեկ ասենք ախտահանող նյութերով, կարելի ա ջրի տակ լվանալ, մի խոսքով ինքը փչանալու ոչ մի տենց հատկություն չունի, միակ բանը որ արվում ա դա 3-4 ամիսը մեկ բոլորին խորհուրդ եմ տալի խողովակը փոխի, որտեղ դա կարծրանում ա։ Եթե ներդիրը փոքր է, հերմետիկ չի նստում և սուլոց է առաջանում, ինչն անթույլատրելի է, որովհետև դա խանգարում է ինչպես կրողին, այնպես էլ շրջապատի մարդկանց։ Թեթևակի փոքրության դեպքում հնարավոր է մասնագետը լաքապատի ներդիրը և հարցը լուծվի, բայց շատ հաճախ նման ժամանակ կարիք է լինում պարզապես պատրաստել նորը։ Այսքանը լսողական սարքերի, ներդիրների, մարտկոցների մասին։ Հիշեցնենք, որ լսողական սարքերը կոգնեն լսել, եթե կա պահպանված թեկուզ և չնչին լսողություն, և դա հնարավոր է ժամանակակից գերհզոր թվային սարքերով, որոնց մենք կանդրադառնանք մեր հաջորդ թողարկմանը, կխոսենք դրանց կարգավորման հնարավորությունների և արդյունավետության երաշխիքների մասին։